Hello ասեմ։ Hello, այսօր միասին անում ենք unboxing եւ սա ռեկլամ չի, բայց OnLX-ի այս անգամվային պատվերները շատ շուտ են հասել, որը շատ զարմանալի էր, որովհետեւ միշտ սպասել եմ համարյա մի ամիս, իսկ այս անգամ պատվերները հասել են 10 օրում։ Ես նաեւ ունեմ պատվերներ Wildberries-ից, NewYorker-ից, մոլից ինչ-որ բաներ եմ առել։ Ուզում եմ սկսել Wildberries-ից իմ առած իրերից։ Եվ առաջինը ձեզ ցույց կտամ Wildberries-ից իմ պատվիրած շորերը, ավելի շուտ t-shirt-ները։ Առաջին t-shirt-ը սպիտակ է, այսպիսի տինտով։ Երկրորդը էլի նույն բրենդից է, բայց ուրիշ նկարով։ Երկուսն էլ շատ եմ հավանել։ Սա t-shirt-երը, Wildberries-ից նաև պատվիրել եմ պիժամա։ Ահա որ փափուկ պիժամա, ահա որ լավը, Տվոյե ֆիրմայից է, մատիրիալը շատ լավն է, նենց փափուկ է, գույնը, այս նույն պիժամայի, նույն գույնի երկարաթևը շալվարով ունեի, ու պատվիրել եմ նույնը, կարճաթևը իր շորտիկով։ Շատ քյութն է, շատ լավն է, ինձ ահա որ դուր է եկել։ Հաջորդը լրիվ սենց unboxing ենք անում մի անգամից իրար հետ, Wildberries-ից պատչեր են։ Այս պատչերն են, բայց Wildberries-ի բանը նենց են կպցրել չի երևում։ Հիմա մի անգամից բացեմ։ Այս պատչերն են, իրանք շատ հայտնի են իրականում, հաստատ տեսած կլինեք էլի, ու լավ էժան արժեին, այսպիսի ամանով, սենց, այս ինչա կոչվում, գթալիկ պապուճ իր հետ, սենց փակված է ինքը, ջրիկ, արդեն պատչերն են, կանաչ գույնի, միլ կարաս էսի փակես, միլուշ, օպիս։ Հաջորդը պատվիրել էի տինտ, շուրթերի, այնտեղ էլի շատ էժան էր ու այնպես էր, որ գրած էր, որ 6 գույներից ինչ-որ մեկը պատահականության սկզբունքով կընկնի ու դա կգա, но բացենք տնանք, որ մեկն է եկել։ Պաղպաղակի պես տինտ է։ Սենց պուճուրիկն է, բայց շատ քյութն է իրականում ու հարմար է պայուսակի մեջ մանտալ։ Այսպես է բացվում։ Գույնը, տեսնենք ինչպիսին է շուրթերի վրա։ Լավ կսեցի, միլ։ Ինչ որդագույն է։ Շատ բան է, չէ, վառ գույն է։ Իսումա իմ համար էսի շատ վառ գույն է, որովհետև ես ընդհանրապես տինտեր որ քսում եմ, ավելի կարմիր, մուգ կարմիր գույներ եմ քսում, իսկ քսի սենց լավ յարկի է, բայց չգիտեմ, հələ կարող քսեմ, գիտես, տենց ամառային վառ որպես ինչ-որ գույն։ Այսքանով վերջացնում ենք Wildberries-ից իմ գնաց ապրանքները եւ անցնում եմ, քանի տենց մեյքափի բաներ եմ ցույց տալի, միանգամից ցույց տամ, թե ինչ եմ գնել մեյքափի պարագաներից, այստեղից 60 խանութից գնել եմ lip plumper, ինչու իրանից ներկայացնում lip plumper-ը, գցում ես շուրթերիդ վրա ու սպասում ես, այստեղ գրած է 5 րոպե, 5 րոպե պետք է սպասել ու արդյունքը կտեսնես, շուրթերդ մեծանում են, բայց ես փորձել եմ, լավ կփակես դուռը մի հատ ու ինքը իրականում տենց չի մեծացնում շուրթերը, ինչքան որ վառում է, որտեղ ահա որ սենց կծու է ինքը, որտեղ շուրթերից երբ որ քսել էի, միամիտ լեզվով կպա շուրթերից, ու սենց ահա որ վառվում էր բերանս, ոնց որ չիլի կծու պղպեղ կերած լինեի, ինքը այսպիսին է, ու իրանից ուժեղ դեղցի հոտ է գալի, հենց դեղցի,
բայց երբ որ քսում ես կամ թեթև եթե լեզվով հանկարծակի կպնես, ահա որ պղպեղի համագալի ու ահա որ կծույ է, բայց իմ կարծիքով ինքը իրոք մեծացնում է շուրթերը, այդ վառելու հաշվին, դրա համար եթե 10-ից գնահատեի, կգնահատեի 6.5, 7 այդ շրջակայքում, որովհետև նրա համար, որ ինքը lip plumper-ը պետք է մեծացնի շուրթերը, ինքը մեծացնում է, բայց ինչի հաշվին մինուս տենց 3-4 բան մենակ նրա, որ այդքան կծույ է ու վառում է։ Հաջորդը ինչ էի վերցրել 60-ից, այս երկու բաններ, ունքերի գել, այս զենա ունքերի գելներ, մեջներից ամենաէժանն էր, բայց շատ լավն է, շատ լավ է ունքերը ֆիքսում, ու հենց հիմա էտա կսած եղա առավոտյան կսել եմ դուրս եմ եկել ու լավ երկար պահում է։ Այս ամեն ինչս 60-ից էի գնել, ոչ թե Wildberries-ից եմ պատվիրել, որտեղ եթե նկատած լինեք, այս վերջերս Wildberries-ում կորել են մեյքափի պարագաները ու ապրանքների մեծ մասը կորել է, Հայաստան էլ դաստարկա չի լինում, այսինքն ինչ որ արկա չի իրանց պահեսներում։ Սա գնել եմ երրորդ մասի մի հատ խանութից, ուղղակի, ես տնային շոր էի ուզում ու ոչ միտեղ չի կարողանում գտնել լավ տնային հարմար շոր, իսկն ինչ որ մայկա իր շալվարով, սրան տվել եմ 5700 դրամ, այսպիսի վերխնա և շալվարը շատ բարակ է, հենց ամառվա համար էի ուզում, որ համ հիմա կարողանայի հագնել, համ ամառը, ու այս շատ հարմար է, այս խանութի անունն էլ 4 սեզոն մոդա, ինձ թվում է շատերիդ հայտնի ծանոթ կլինի, ու շատ ուրախ եմ, որտեղ ուրիշ ոչ մի տեղի չի կարողանում սենց բան գտնել, սրա դեղինն էլ կար, կարմիրն էլ կար, հիմա անցանք ամենակարևորին, ամենամեծին, որ ես պատվիրել եմ Asosից, Asosից, այս պատվերը անելուց ես ոգեշնչվել եմ բլոգեր Ագնեսից, որտեղ իրա մի հոլի ժամանակ տեսել եմ այստեղ, արդեն երևի գուշակեցիք, թե ինչ է, այո, Adidas-ի բոթասներ են, բավականին թեթև է, հիմա, չեք պատկերացնին նենց ուրախ եմ, կմեռնեմ, շատ սիրուն է, այս վիդեոյի մեջ ուզում եմ մի հատ մեծ մերսի ասել Ագնեսին, որ ինքը այս բոթասները գտել է, որովհետև ես արդեն 5 տարի է, ես չեմ չափազանցում 5 տարի է, ունեմ ընդամենը մեկ բոթաս, մեկ զույգ բոթաս, ու ես չեմ կարող ասել դրանից այն կողմ, ինձ ինչ-որ մի զույգ ավել գնել, ու այդ մի զույգ բոթասը Skechers-ի բոթասներն են, իրանք էլ հայտնի են, սեղ նկարը կտնեմ միտեղ, դուրս շատ են գալիս, շատ սիրուն են, մենակ թե հագս լինի։ Իդեալական, այս բոթասները գնահատում եմ 10-ից 11, այսպիսի մի հատ մայկա եմ զակաց տվել ինձ էլի, չեմ հիշում այդքան էլ ինչ տիպի էր, բայց ինձ կանաչ գույնի է, այս արջևն է, այսպիսի նկար է արջևում, ու իր մեջքը ավելի խայտաբղետ է, այստեղ էլ այս Day Social ինչ-որ, ամեն ինչի լինկերը կթողնեմ վիդեոյի ներքևում, եթե հանկարծակի մի բան ձեզ դուր գա, կարողանաք մտնեք դուք էլ պատվիրեք, ու ամենայն դեպս այստեղ նկարները ընթացքում անդադ կտեսնեք։ Հաջորդը, որ էլի պատվիրել եմ Asos-ից, դուք միասին սա էլ բացենք։ Զգեստ է սա, ու սա իմը չի, սա մայրիկինս է, գործվածքով, մոտիկից ցույց տամ։ Սա հենց այսօր քրոջս հետ դուրս էինք եկել Երևան մոլ ու այնտեղից գնեցի շարֆ, զեղչվել էր 990 դրամ, այսպիսի ահավոր մեծ սնուդ շարֆ է, սենց կլոր,
ամբողջովին սենց մի ֆորմայի ու մոտավորապես այսպես է հագնվում։ Այ սենց երևի գլխիդ էլ կարաս պահես, եթե ուզես, այսպես էլ կարաս անես։ Դուրը շատ է եկել, ու ասեմ 9.90 դրամի համար շատ էժան էր ինքը, որովհետև շատ տաքն է ու գործվածքը շատ լավն է, եթե նայեք, սենց սինթետիկ գործվածք չի։ Եվ էլի NewYorker-ի զեղչերի միջից գնել եմ այսպիսի լեգինս։ Սա էլ զեղչվել է 2500 դրամ, շատ հաստնա, շատ պլոտնի, ինչպես ասում են, բոլոր գնումներից ես շատ գոհ եմ։ Սիրում եմ բոլորիդ, ձեզ հետ Էմիլիան էր։